ճիշտ ասած կուզենամ հիմա որևէ հարցի չպատասխանեմ ոչ թե նրա համար որ իմ դիրքորոշումը չունեմ եւ այլն ես նաեւ քաղաքական հարցերի հանձնաժողովի նախագահն եմ նրա համար ես բավականին լուրը եմ պահում այդ հարցը որտեղ ես ինքս հաճախ նաեւ վարույթներ հարուցելու մարտակիտական խորհրդում դրանց պաշտպանելու եմ մասնակցում մնացած հարցերով երկու բան կարող եմ ասել մեկը որ իմ փաստաբանի հետ կարող եք խոսել եւ ինքը որոշակի պարզաբանում ներկայացնի եւ երկրորդը մարտակային դատական խորհրդում ես իմ դիրքորոշումը միանշանակ արտահայտելու եմ այդ թվում ձեր կողմից բարձրացված հարցերի առնչությամբ այո փորձեմ հանգամանորեն անդրադառնալ թե իրավական թե ոչ իրավական այլ շարժառիթների հետ կապված բարձ փաստերով կփորձեմ ներկայացնել դուք հետևություններ ինքներդ կանեք շատ կարճ ձեզ այս ճանապարհով կփորձեն լրացնել կամ վախեցնել եկեք էսպիսի մի բան ասեմ էլի երբ որ մեր 18-20 22 տարեկան տղաները իրենց հայրենասիրության համար իրենց կյանքը նվիրեցին ինչ է կարծում ես ասենք դատավորի պաշտոնով կաշկանդված պետք է մարդկանց ճակատագրերի վերաբերյալ ապօրինություններ անեմ որպեսզի հաջողանա ես իմ չափանիշը շատ բարձր չափանիշ է ես երբեք չեմ կայացնի մի որոշում իմ ներքին համոզմունքին իմ խղճին հակառակ զուտ նրա համար որպեսզի դա հաճելի լինի ինչ-որ մարդկանց կամ ինչ-որ շահեր հետապնդի դա բացառված է ես երբևէ կաշկանդված չեմ եղել դատավորի պաշտոնով եւ երբևէ կաշկանդված չեմ լինելու դրանով եւ ինչպես որ աշխատել եմ ինչքանով որ ես եմ հասկանում արդարության կոմպոնենտը այո այդքանով շարունակելու եմ այդ արդարությունը կյանքի կոչել իմ իրականացրած արդարադատության կամ կայացրած դատական ակտերով հետեւաբար չեմ կարող ասել թե ինչ նպատակ է հետապնդում ինչ շարժառիթներ կան ինչու համար եւ այլն եւ այլն բայց ամենայնպես սա ինձ ոչ ընկճում է ոչ կարողանում եմ վրա որևէ ազդեցություն ունենալ ուղղակի նյարդայնացնում այդքան բան ես մի բան ասեմ որպեսզի ովքեր ինձ չեն ճանաչում թող իմանան ես եկեղեցին եմ երթել արդար լինելու մասով ես իմ երթումը երբեք չեմ դրժի իմ համար չկա որևէ պաշտոն որը պետք է ես պահելու համար մարդկանց բախտի ու ճակատագրի հետ խաղամ հասկանում եք այսինքն դա լրիվ ուրիշ խնդիր է դա լրիվ այլ հարց է ես դատավորի աշխատանքի համար ավելի շատ բեռ քան առավելություն ես ավելի շատ հնարավորություն ունեմ փող աշխատելու իմ ընտանիքը պահելու ոչ դատավոր լինելով այո ոչ 5 տարի ես դասավանդում եմ գիտությամբ եմ զբաղվում ակտիվ գրքեր եմ գրում հոդվածներ եւ այլն դատավորի աշխատանքը պարզապես ելել այն առաջի քայլը որ ես արել եմ զուտ տեսական գիտելիքները պրակտիկայում կիրառելու հասկանալու համար հետևաբար սա այն հարցը չի որ ինձ պետքա պաշտոնով պայմանավորված ես ճնշվեմ եւ սկսեմ ասենք հաճելի լինելու համար որոշումներ կայացնել դա բացառված է ես ավելի շուտ դիմում գրեմ դուրս գա քան իմ խղճիդեն որոշում կկայացնեմ եւ այսքան ժամանակ եթե որևէ մեկը հայտնվի ու ասի որ ասի է չեմ ասում ապացուցի պարզապես հայտարարի որ կարողացել է իմ վրա ճանշել կամ ինձ պատվերով կամ որևէ այլ կերպ որոշում կայացնել ես այնտեղ պահին դիմում գրեմ հրաժարականություն